Հիշեցնեմ նաև, որ Խդասալիկը արևմտահայերենով է և առաջին անգամն է հայ իրականության մեջ, սփյուռքյան իրականության մեջ, որ նման օրինակ Խդասալիկը կպատրաստվի։ Խդասալիկը ես արդեն դրայվերի մեջ տրի, քիչ պիտի սպասեք, մինչև որ օտորանն է, ինքնաշխատ է, դարձյալ է վերնեմ, Խդասալիկը ինքնաշխատ է, միակ աշխատի, հիմա սեղմեցինք, կլիկ կրինք, ուրեմն ես հիմա աստեղ փասվորդին տեղը սխալ թիվեր, սխալ բաներ մի դիտնեմ և ոքե մի դիսեղնեմ, չաշխատիր, անգարելի է, մինչև որ ճիշտ թիվը, ճիշտ փասվորդը տրվի, անցանք առաջ։ Վերի բարը, նայեցեք աստեղ կրությունը գա վերը, դեսատաշ կփոքրացուցեք, ամբողջ Խդասալիկը իմ ենթակայությանս դագ է, այսինքն այն ինչ որ պատրաստված է Խդասալիկի մեջ, ես կտերացրեմ կոմպյուտերին համագարկիչին, որպեսզի իմ ուզած ձևովս աշխատի։ Ուրեմն աս վերի բար ամբողջությամբ, երբ որ սեղմեք, նայեցեք, ասկե ետ միան կրսրին է դևեցեք, այսինքն սլակին, այս ամբողջ բար երբ որ սեղմեք, մինիմայզ պիտին է։ Պիտի բզդիկնա, անգամ եվս ետ մեծնեմ, հիմա անցնինք պուն նյութին բացադրության, աստեղ փոքրիկ կենսակրագամը դված եմ, և անշուշտ ինչ նպատակով պատրաստված է Խդասալիկը, և դասական, ակադեմիական ձևով պատրաստված է Խդասալիկը, աստեղ գոջակները, 3 գոջակները, որ կտեսնեք animated պատններ են, ամեն մեկ գոջակին վրայի նգարները, որ կփոխվին նգարները, այդ ժամանակաշրջանի պատմության վերաբերյալ նգարներ են, վզդրիկ նգարները, երբ որ կրսերը սլակը մոտեցնենք, արդեն իսկ հնակույն և հին շրջան կգրվի, միջին տարեր հաջորդը, և երորդը նոր և նորակույն շրջան։ Հիմա պիտի սեղմեմ առաջին բաժինը, ուրեմն քիչմը առաջ ձեզիսի, որ Խդասալիկը սրճեր սունի, այսինքն բզդլիկ ուղանգյուն մեջը կրություն ամբողջացնելու բաժին չունի, անոր փոխարեն ես աստեղ որոնել կրված է բարը ամենեն բարը, անի երբ որ սեղմեք, ճիշտ նույն սրճերին բաժնը գադար է ասմեգը, ճիշտ նույն գործողությունը գադար է, երբ որ կրսերը սլակը մոտեցնեք ամեն մեկ գլորին, մսդնիկ գլորին վրա, պիտի կրե յուրաքանչյուր էջին վերնակիրը։ Հայոց բնաշխարն է, կովը երբ որ մոտեցնեմ, կովի գլորին երբ որ մոտեցնեմ, այլ կրություն պիտի ելե, և իրարա հաջորդ աս ձևով։ Իսկ այժմ տեսնենք առաջինը աս էջն է, որ Հայաստանի աշխարհագրությունն է, արբանյակային պատմական Հայաստանի նգարն է, արբանյակեն նգարված, աստեղ կետերու մասին, կարևորագույն մեծ կետերու մասին բացատրություններ նկարնելով, աստեղ իջերու մասին տեղեկություններ կան, գրություններ և նկարներ և վերջապես Արարատ լերան մասին և ավանդական պատմություն նաև Արարատ լերան մասին և աստեղ սլայդ սահիկ նկար կա, իմիջայլոց Խդասալիկի մեջ կան նկարներ, որոնք երբ որ սլակը մոտեցնեք, կրսերը մոտեցնեք վրան, սլակը կվերանցվի ձերքի կնշանակե, որ քանիմը նկարներ կան իրար հաջորդ պիտի սեղմեք, որպեսզի իրար հաջորդ նկարները տեսնեք, հիմա քիչ մի հետ ցույց կտամ ձեզի։ Եվ յուրաքանչյուր Խդասալիկ ունի նաև բզդլիկ մուվի կլիպներ, այսինքն բզդլիկ ֆիլմեր, ինչու համար գրած եմ այս ֆիլմերը։ Խդասալիկը նախատեսված է 15 տարեկանեն մինչև
մարդկանց համար նաև մասնակեց պատմապաններու համար մինչև մագիստրոսի մագարտակի, իսկ եթե ատկե ավելի գուզեն հետաքրքրվին աս խտասալիկին վերջավորության գար քրականության ցանկը գա, ինչ որ օգտագործած եմ աս խտասալիկը պատրաստելու համար նվազագույնը 300 քրականություն է, այսինքն ովքեր որոնք նաև դոկտորական պիտի ունեն, շատ հանգիստ կրնան օգտվել ասոր աղբյուրներ են եւ ոչ թե խտասալիկ են, խտասալիկին աղբյուրներ են։ Այժմ անցնենք movie clip-ին, ինչու համար դրած եմ աս movie clip-ները, ովքեր որոնք կհետաքրքրվին հայոց պատմությամբ եւ նորեն կգրկեն 15-ին վերջ տարիքին, բնականաբար իրենց կողը կունենան իրենց փոքր քույրը կամ եղբայրը կամ իրենց զավակները, որոնք 15-ին վար են, ավելի տպավորիչ դառնալու համար դրած եմ աս մուվիները, որպես նաև լզդիկներուն հետաքրքրե, հիմա պիտի սեղմեմ կոճակը եւ լսենք միջայլոտ ցայնը դիկնոջս մարալ կրվոկյանին ցայնն է։ Ուրեմն անցնենք աս բաժնին, որ չափազանց հետաքրքրական է, պատմագիտության մեջ վեճի արարգատ արծած է վերջին 250 տարիներու ընթացքին, վեճի արարգատ արծած է հայ ժողովուրդի նախընթեվրոպական լալու խնդիրը, եւ նաեւ հայ ժողովուրդի փնիկ լալու եւ փնիկ չլալու խնդիրը, այսինքն երկորներ լալու խնդիրը, վերջին 30 տարիներու ընթացքին պատմագիտության մեջ եւ լեզվագիտության մեջ հսկայական թռիչքներ կատարված են եւ հատկապես երկու հայտնի մեծ վրացի եւ ռուս գիտնականներ Կամբրելիցե եւ Իվանով երկու այս լեզվակետները գրծած են ապացուցել, որ հայ ժողովուրդը եղած է հայկական ներնաշխարհի բնիկները եւ մենք հայերս հնդեվրոպացի ժողովուրդ ենք, աստեղ բստդիկ մուվիով մգաբացուցեմ հատ մեկը, ուզեմ անպայման ասմեկը տնեն եւ տեսնեք։ Մոլորակի տնագրիմայական փոփոխություններում, մարդկանց տարավոր գոյաբարկարի եւ պատերազմներու թողած արհավիրքներու պատճառով, թե ներկայիս եւ թե վաղ անցյալին մարդկանց անհատական եւ հատկապես խմբային վերաշարժեր միշտ եղած են։ Ավելի քան 200-ամյա ուսումնասիրություններու հետևանքով լեզվակետներ գրծած են մոլորակի մարդկության բարբարումներն ու անոնց զբաղեցուցած տարածքները բաժնել լեզվաընտանիքներով, ինչպես հնդեվրոպական, սեմական, թրքական, չինական, ուկրոֆիննական եւ այլ լեզվաընտանիքներ։ Հնդեվրոպական լեզվաընտանիքին պատկանող ժողովուրդները կզբաղեցնեն շատ մեծ տարածք, Հնդկաստանեն մինչև Եվրոպա։ Դեռ 1837 թվականին գերմանացի լեզվաբան Հայնրիխ Հուլիոս Պետերման առաջին անգամ ապացուցեց, որ հայերենը ևս կպատկանի հնդեվրոպական լեզվաընտանիքին։ Ուրեմն կմնա հարցադրել, թե ուր կգտնվեր հնդեվրոպացիներու նախահայրենիքը, իսկ մենք հայերս, որպես հնդեվրոպացի ժողովուրդ, արդյոք հայկական լեռնաշխարհի բնիկներն են, թե եկվորներ։ Վերջին 2 կամ 3 տասնամյակներում գիտնականներ նորագույն փաստերով հիմնավորեցին, որ նոր Կարիթարյան շրջանին հնդեվրոպացիներու նախահայրենիքը եղած է ոչ թե Արալ ծովու կամ Սև ծովու հյուսիսային տարածաշրջանը, այսինքն Բալկանյան թերակղզին, այլև Առաջավոր Ասիո հյուսիսային շրջանը, ընդգրկելով հայկական լեռնաշխարհն ու վարսկական Սարահարդը։ Վերոհիշյալ 2 փաստերը, այսինքն հայոց լեզվի պատկանելիությունն ու հնդեվրոպացիներու նախահայրենիքի ճշտումը կհիմնավորեն, որ հայերը հայկական լեռնաշխարհի բնիկներն են։ Այո, անցանք առաջ խտասալիկը միայն Հայաստանի քաղաքական պատմությունը չընդգրկել, այլև մեջ ես խտացուցած եմ նաև Հայաստանի մշակութային պատմությունը, անշուշտ քանի մը գլուխներ են ընդամենը։ Հայկական մշակույթը դա եւ թո տարերուն, աստեղ բացատրություններ կան, նայեցեք նկարները, աստեղ սահիկներ են, դեռնակ այդ ժամանակաշրջանին ինչ եկեղեցիներ շինված են Հայաստանի մեջ եւ ինչ կոթողներ կային, ամբողջությամբ տրված է աստեղ եւ բացատրությունները անշուշտ շատ հագիշտ։
Հրասալիքի մեջ գրնամսել, որ կան մոտավորապես 50-60 քարտեզներ, կան բար սովորական քարտեզներ, քաղաքական քարտեզներ եւ կան ինտերակտիվ քարտեզներ, օրինակ ասպարակային արաբական խալիֆայությունը ինչպես տարածված է, գրնակ կրսերը սլակը մոդեցնել, վարը կտեսնեք, որ 3 տարբեր գույներով ուղղանկյուն եւ կովը թվականներ կան, այդ ուղղանկյուններում երբ որ մոդեցնեք եւ քարտեզին նայեք կսկսի կամաց նույն գույնով սահմանները ընդարձակվին։ Արաբական խալիֆայությունը օրինակ համար 632 թվականին այս սահմանները եղած է միայն 656 թվականին հետ ընդարձակված է բավական մինչև 733 թվական եւ 733 թվականին հետ ասամբողջ տարածքը։ Ասմեկը ցույցի որպեսի ցույց տան, որ բարձ քարտեզներ միայն չկան խդասալիքի մեջ, կան նաեւ ինտերակտիվ քարտեզներ։ Անցնենք առաջ Բագրատունյաց թագավորության շրջանը, Բագրատունյաց թագավորության երկրորդ շրջանը, երկու մասը կփաղկանա, աստեղ ուրիշ, նայեցեք, աստեղ բարձ քաղաքական քարտեզ է իր ժամանակաշրջանին, Հայաստան 953 թվականին, մինչև 1045 թվական, այսինքն Բագրատունյաց թագավորության անկումը մինչև։ Երկրորդ քարտեզին եթե սեղմեք կոճակը, երկրորդ քարտեզը անի պատմությունն է ամբողջությամբ, անի քաղաքի հատակագիծը դրված է աստեղ, յուրաքանչյուր եկեղեցին վրա երբ որ սեղմեք կլիկնեք եկեղեցու պատմությունը ելնեք, պիտի հասնիմ վերջին էջերը պիտի ցուցադրեմ արդեն, հայկական սպիրտն է աստեղ հայկական սպիրտի պատմությունն է, անշուշտ մեծ սպիրտի մասին է խոսքը, մենք հայկական սպիրտ ունեցած ենք շատ վաղ անցյալին, նույնիսկ Տիգրամեծի ժամանակ, սակայն Եղևնեն ետ կոյացած սպիրտի պատմությունն է աստեղ 20-րդ դարու սկիզբին եւ աստեղ նաեւ աշխարհի քարտեզն է յուրաքանչյուր ցամաքամասեն կարևորագույն մեծ հայկական գաղթավայր ընտրած է, եթե մենք մոտեցնենք օրինակի համար սլակը Եվրոպայի վրա եւ սեղմենք աստեղ Ֆրանսան է, Ֆրանսահայ գաղութի մասին կսեղմենք եւ մանրամասն տեղեկություններ կառնենք աստեղ Ֆրանսայի գաղութի մասին։ Նույն ձևով օրինակ Մերձավոր Արևելքի երկիրներն են, Մերձավոր Արևելյան երկիրները ենթադրենք Լիբանանը պիտի վերցնենք, բջջի Լիբանանը, բայց իր թերով շատ մեծ հայկական գաղութը կսեղմենք եւ Լիբանանի գաղութի մասին տեղեկություններ մանրամասնորեն։ Անցնենք վերջին էջին Հայաստանի եւ Սպիրտի մշակութային պատմությունն է ամբողջությամբ աստեղ օրինակի համար գեղանկարիչներու մասին նկարին վրա երբ որ կլիկնեք աստեղ օրինակ մտված են յուրաքանչյուր գեղանկարիչեն գեղանկարը սեղմեք եւ հաջորդին գանձնի օրինակ Տերլեմեզյանի բարակային կսեղմեք գեղանկար մտրված է եւ հաջորդին ստայնը Եվ վերջավորության աստեղ ծրած եմ օգտագործած գրականությունս, ովքեր որոնք մագիստրոսի մագարտակեն վեր պիտի երթան եւ PhD-ով զբաղին, աստեղի գրականությունը բավական հարուստ է, գրնան օգտվել այս գրականությունեն, նորեն կգրտնեմ խտասալիքի գրականությունը կհասնի մոտավորապես 300 գիգ գրականության եւ գայքեջերու։ Հասկանով պիտի բավարարվիմ, երկին խոսքսանսեմ պատմահայր Մովսես Խորենացիեն պիտի բերեմ մեջբերումը, որովհետև ոչ թե իմ ուսուցիչս է միայն Խորենացին, այլև բոլոր պատմաբաններուն վստահաբար ուսուցիչն է։ Իր երկի վերջավորության նաև դեսեմ, որ զիս մի այբանեք, ներեցեք, որովհետև իմ ունեցած աղբյուրներս օգտագործած միայն ասոնք էին, ես անգամ ևս կգրտնեմ Խորենացին ասածը, եթե սխալմամբ վրիպակներ դեսնեք խտասալիքի մեջ, անշուշտ կգարձեմ, որ պիտի չլան, որովհետև շատ լուրջ եւ շատ խիստ ուսումնասիրված է, եթե ըլլան շատ բնական է, որովհետև բացարձակ բոլորս բացարձակ հարաբերականության մեջ կապրենք։
Oluruz. Kadariyat bank koyucun çuni moloragim bırak. Şunora sesi. Ես պիտի շնորհավորեմ, պիտեսեմ, որ Գորինը մեզ այսօր գամրջեց հայ ժողովրդի բացության հետ, հողի հետ։ Մինչև այսօր իմ Գորին է, կամաց կմեծնա, եթե Գորինը այս կամփան արդացրեց, վաղի եթե թարնա առույց, ինչ պիտի արդացրի։ Արդեն առույցն Baner bu da. Şuna varın. Հայկական կինոյով ոծեցին։ Ասիկը բահես։ Շնորհակալություն ձեր ներկայության, մասնավոր շնորհակալություն Հայաստանի Հանրապետության արտագաղթ եւ լիազոր տեսփան պարոն Աշոտ Քոչարյանին, որ գամքի անգամ չգրծավ ներկայացալ, բայց իր հովանավորությունը մեզի համար կարևոր էր։ Ուրախ ենք, որ այսօր ներկայ է իր ներկայացուցիչը Հանցին պարոն Վարդան Աթամյանին, Հայաստանի Հանրապետության դիպանանի մեջ ուղադոս պարոն Գարեն Մատևոսյանը, եւ ցեզի սիրելիներ եկաք մեր այս համեստ տան մեջ ժողովրդային այս համեստ տաղի Ահրամջյան գետրոնը բայց արացուցիկ ձեր ներկայությամբ